Հետևյալն է, շուրջ մեկ ամիս առաջ Հովհաննավանքի քահանա Տեր Արամը հարցազրույց էր տվել հանրային հեռուստատեսությանը, որտեղ ասել էր, որ իրեն պարտադրել են, եւ ոնց հասկացա ոչ միայն իրեն, իր խոսքից այդպես էր հասկացում, որ ոչ միայն իրեն պարտադրել են 21 թվականին մասնակցել նախընտրական հանրահավաքներին։ Քանի որ նախընտրական հանրահավաքին մասնակցելուն կամ ցանկացած հանրահավաքին մասնակցելուն պարտադրելը քրեականացված է, դա քրեորեն պատժելի արարք է, մենք դա հետ կապված հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացրել։ Բնականաբար հաղորդման մեջ ոչ նշել ենք հնարավոր պարտադրողների կամ ոչ, այսինքն մենք նույնիսկ որևիցե մանրամաս չգիտենք, որևիցե այլ բան չգիտենք, բայց դատախազության ուշադրությունն ենք գրավել այդ հարցազրույցին եւ խնդրել ենք քննել առ այսօր մեր հաղորդման վերաբերյալ որևիցե